Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Ներհերթական Թողարկումն է բարևցրի։ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի երեսփոխանության թեկնածուներու նախընտրական քարոզարշավ։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Սողոմոնյան օրեր Աշոտին։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Փակվի իշխանությունները Արցախի 120,000 բնակիչները մտադրված ենթարկե իրականահապեկչության Արման Թաթոյան։ Վանկաթաղը հողերու մեծ մասը չեն կրնամշակել հակառակորդի նշանառության թաքտնվելուն պատճառով։ Հայկական լավաշը, մատնաքաշ և ժինգյալով հացը թեստի Ատլասի վարկանի 70 լավագույն փահացերու շարքին մեջ են։ Արցախցի ըմբիշները Եվրոպայի առաջնության մեդալակիրներ։ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի Ընտրական Հանձնաժողովը կհրավիրեց հեզի մասնակցելու 2023 թվական թեկտեմբերին կանալիք Ազգային Ժողովի ընտրություններում նախընտրական քարոզարշավի շրջանակին կազմակերպող 19-րդ Zoom հանդիպմանը հայերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվական հուլիս 13-ին Ֆրանսիայի ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպումի թեման՝ ազգային կրթությունը եւ Արևմտյան Հայաստանը։ Միացեք Zoom հանդիպումին հետեւյալ հղումով. 44-օրյա պատերազմի հերոսաբար նահատակված Նորայր Սողոմոնյան ծնվերը Վայոց ձորի մարզ Արտափուն գյուղ 2000 թվականին։ Նավես տարի մարզ գեղանկարչություն է սովորել, այնուհետև 2019-ին ընդունվել է Երևանի Պեդագոգական Մակավարժական համալսարանի գեղանկարչության բաժին։ Մարիս Սյուզի Վարդանյանը կպատմե, որ որդին դեռ մանկուց է, ավելին տեսնելու Լույս Հյուստվերի վարպետ էր։ Աշխանալ կերպ կտեսներ, կզգար ու երևի պատահական չէ, որ դիպուկահար էր։ Նա զովեր է պատերազմի հենց առաջին օրը Չրագան հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Նա 4 ամսվա ծառայող է եղել ու երբեք չի դժգոհել ծառայութենը։ Վերջին անգամը սավ, «Մամ, լավ մացեք, վաղը երևի կզանգեմ»։ Քարորյա պատերազմի ետք շատ է ոգևորել Ռոբերտ Աբաչյանի կերպարով։ Զորակոչվել են առաջ արպետի դիմանկարը նկարել ու նվիրել դպրոցը, ուր սովորել էր նա։ Ռոբերտը Նորայրի հերոսն էր, պատմել է մայրը, տիկին Սյուզին վստահ է, Նորայրն էլ մինչև վերջին պահը մարտնչել է, ազնզոհաբար գադայելով իր մարտական խնդիրը։ Գառնոք Քոչարի, Քոչարի պարի տարատեսակները մեկը, որը տարածված է եղել Կարինին շրջանը։ Քոչարին հայկական լեռնաշխարհ ամենատարածված և ներկայիս ամենապահպանված հայկական պարն է։ Պարի ստուգաբանությունը հետևյալն է. Քոչար մատը, ըստ երևույթին, կապ ունի չամորձածված չկրթած ոչխարի Խոյի, Քոչ, Խոչ և Խոչ անվանումներու հետ։ Գալիս է վաղնջական ժամանակներին և կապված է Խոյի պաշտամունքին հետ։ Այս ստիված տարատեսակը հրապոլ չէ պատկերավոր քունագեղությամբ և առնական դինամիկայով։ Թեպետ ապրողներն այլևս չեն հիշել տարատեսակի նախկին խոյացային բովանդակության մասին, սակայն ժամանակն ու հետագա շերտավորումը չեն կարողացել ամբողջովին համահարթել բարի նախասկզբնական վաղնչական ձևը։ Հարցին, թե ինչպես առաջացել Քոչարին, շատերը կպատասխանեն, չեն քիթեր։ Ոմանք հարցին հարցով կպատասխանեն, իսկ ինչու հիմնանք, կարևորը, որ այս բարի հանդեպ սերը մեր արյան մեջ է։ Կարին ազգագրական բարի համույթի հիմնադիր ղեկավար Քաքի Գինոսյան համաձայն չէ հայկական ժառանգության նկատմամբ ունեցած նման մոտեցումին հետ։ «Մենք ինքները շատ քիչ բան գիտենք մեր մասին, ադեսք պատճառով ուրիշները մերը շատ հեշտ կվերցնեն ու իրենցը կվերակրեն»։ Կնշեն նաև ավելցնելով, որ մանկութենը պետք է զավակին քով հայրենասիրություն սերմանել։ Քոչարին ստեղծվել է հեթանոսական ժամանակաշրջանը, երբ գոյություն էր ծառերու ջուրի արև ու կենթայիների պաշտամունք, կարևոր կնմանակե Վայրի Խոյի մարմնի շարժումները, ուժն ու հզորությունը, որը միշտ պայքարել իր տարածքի իր հոդի համար, ծագել է Վայրի Խոյի պաշտամունքի շրջանը։ Մինչ օրս թալերանց պահպանվել են այդ պաշտամունքի դարերն, ինչպես ճարտարապետության մեջ, այնպես էլ առօրյային։ Ակնհայտ օրինակ է հենց Քոչարին պարը և իսկապես Խոյի պաշտամունքն արտացոլված արվեստի տարբեր ուղղություններով, մասնարպես ճարտարապետության մեջ կարելի է տեսնել դարեր, որոնք նման են Խոյի եղջյուրներու։ Պատմաբանները կնշեն, այդ պաշտամունքի ժամանակաշրջանը շատ քանդակագործներ կպատկերեին ոչ միայն եղջյուրները, այլև այդ կենթանուն գլուխը։ Այն ժամանակ հայերը կգարձեին, որ եթե անվախ լան, ինչպես Խոյի, ապա ոչ ոք չի կարնա իրենց ստրգացնել։ Այդ պաշտամունքի դարերն արտացոլվել են նաև Պարին մեջ, Քոչային առաջացել է հենց այդ Խոյի երկրպագության ժամանակաշրջանը։ Գարտիսակադարություն մը վեր Խոյանալ, որը գենթադեր հետևյալը Խոյի պես ետևի սմբակները բարձրնալ, վեր բարձրնալ և ատոնցով ուժգին հարվածել քեթինը։ Աստարը պահպանվել է Քոչարի քանիմը դարտեսակներուն մեջ, շարքով կանգնած խումբը ոտքերը վեր կբարձացնե և ուժգին կհարվածել քեթինը։ Գրեգասնիկ իրավունքի և արդարության կենտրոն Թաթուան հիմնադրամի տնօրեն Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու նախկին պաշտպան Արման Թաթուանի տարածած հաղորդակրությունը։ Փակվի իշխանություն ունի Արցախի բնիկ ժողովուրդը, հայերը իրենց հայրենիքին բռնի տեղահանելու, էթնիկ զտումներով ենթարկելու նպատակ։
Նախորդ տարվա դեկտեմբեր 12-ին սկսած հումանիտար աղետը կտարվի արդեն տոտալ շրջափակումով 210-րդ օրն է Արցախը գտրված են աշխարհեն։ Հունվարին փակուն ամբողջությամբ դադարեց ուծերը Հայաստանի էլեկտրական էներգիայի մատակարարումը եւ առան այսօր չի վերականգնվեր։ Մարտի 21-ին փակուն ամբողջությամբ դադարեց ուծերը Հայաստանի թեփի Արցախ գազին մատակարարումը, իսկ նախքանած պարբերաբար դադարեցվել եւ կվերականգներ։ Հունիս 15-ին դադարեցված են Արցախ բոլոր տեսակի հումանիտար, սնունդ, վարելիք, տեղօրյակ հիգենիկ պարագաներ եւ այլնի մատակարարումները։ Հունիս 25-ին սկսած Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով իրականացվի միայն տեղօրյակի մատակարարում, այնալ խիստ սահմանափակումներով։ Հուլիս 8-ին տեղեկություն տարածվեցավ, որ գազին մատակարարումն Արցախ վերականգնվել է, սակայն հուլիսի 5-օրեն գազին մատակարարումը կրկին դադարեցվեցավ։ Ընդ որում ասամբոշ քաղաքականությունը կկատարվի մտադրված մարդկանց մեջ անորոշությունը թագնապ տարածելուն համար, անգամ նվազագույն կենսական կարիքները հիվանդանոց մարդկանց տեղափոխելու, սնունդի ու այլ կարիքներու համար բնակիչները չեն կռնավարելի կովրից քավորելի մեքենաները։ Հացի արտադրամասերն անգամ չեն կրնակորցիլ, այս կերպակվ իշխանությունն Արցախի 120,000 բնակիչներ մտադրված կենթարգե իրական հապեկչության ամբողջական մեկուսացումով կստեղծի անորոշ վիճակ, տագնապի զգացողություն, կյանքի և առողջության համար հուսահատություն։ Այսօր փակվի իշխանության շարունակող Հայադիազ և Թշնամուկի հանցավոր քաղաքականության բնական դրսևորումն է, անոնց իրական մտադրություններն են փոխող քայլերը։ Մարտագետին շրջանի վարանգաթախ համայնքը ուղղելու մեծ մասը չեն կրնա մշակել ադրբեջանական դիրքեր դիտարկման տակ գտնվելուն պատճառով։ Այս մասին Արցախ պրեսի թղթակցին հետ զրույցի ընթացքում նշել է համայնքի ղեկավար Հրանտ Փաշյանը, մարմնացնելով, որ քյուղի բնակիչներն ատարածեն անվտանգ չեն համարի։ Անվտանգության կատարումներին ելնելով հողօգտագործողներին ատարածները չեն կրնա մշակել։ Անոր տեղեկատվության պայմանամենայնիվ քյուղամերձ հատվածների մեջ աստարի կարողացային ինչ-որ չափով հացահատիկներու ցանկս կատարել, բացի այդ նախորդ դարներու հայամատ ընդլայնել են փանջարապոստանային մշակապույսերու ցանկատարածքները։ Արցախ Հանրապետության և Գյուղի գյուղատնտեսության հիմնադրամի ու Կարմիր Խաչի կողմից ստացել են կարտոֆիլի և շարք մշակաբույսերու սերմեր։ Բնակիչ ունինգով կարողացել է կարտոֆիլի այնքան ցանկս կատարել, որ փերքին մաս մի գիրացնել հարևան բնակավայրերը, սակայն տրանսպորտային վարելիքի սողության պատճառով չի կրնա նաև Ստեփանակերտ հասցնել, ներկայացուցել է Բախշյանը։ Արցախ պրեսի զրուցակիցին խոսքով անկթաղը իդ պատերազմյան ժամանակահատվածը քիչ թվով բնակիչները կսփախվին անաստանբահությամբ, ապահովելով իրենց ընտանիքներու որոշակերու նաև քյուղին պահանջարկը։ Հրանտ Բախշյանի քննադատման մեկնարկած խոթարկի արդյունքները հույս կներշնչեն, որ ցմրան անասնագերի պակաս չեն ունենա։ Ամբողջ աշխարհի տեղական խոհանոցի ավանդական ռեստորաններով եւ փնագիր փաղաձատոմսերու հանրաճանաչ թեստ ատլաս հանրակիտային նրբահացերու վարկանիշի 100 լավագույններու շարքը տեղ են գտել 3 հայկական հացեր՝ Շենգյալով հացը 63-րդ տեղ, մատնաքաշը 62 եւ լավաշը 9-րդ տեղ։ Արմեն պրեսին հաղորդման փարակիտանը մասնարապես Շենգյալով հացի մասին նշել է, որ այն խոհարական համադամ է, որը գծակի Արցախեն։ Շենգյալով հաց հայկական ավանդական նրբահաց է, որը փաղացության մեջ կմտնի տարատեսակ համեմունքներ եւ միջին 20 տեսակի կանաչեղեն։ Հիշեցնենք, որ 2014-ին լավաշը լավաշ ավանդական հացի պատրաստումը նշանակություն ունի մշակութային դրսևորումները Հայաստանի մեջ ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգության ցանկը։ Հունգարի օկապով սրա քաղաքը անցկացվող 15 եվրոպե առաջնության մեջ Արցախցի ըմբիշնե Վլադիմիր Գալինսկին 38 կիլոգրամ եւ Սուրեն Իշխանյան 41 կիլոգրամ քաշայինով բրոնզե մեդալներ նվաճել։ Այս մասին Արցախ թերթին հետ զրույցին մեջ տեղեկացուցել Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի սպորտի նախարարության սպորտի վարչության պետ Թանյել Մկրճյանը։ Բրոնզե մեդալին համար կոտե մարտի ընթացքին Վլադիմիր Գալինսկին 10-0 հաշվով առավելության է հասել ռուսաստանցի Իվան Աստերիկոյի նկատմամբ, իսկ Սուրեն Իշխանյանը 8-8 հաշվով հաղթել է Թուրքիո ներգացուցիչ Բուգրակ ավակը։ M10-ին տարեկաներում մշամարտի Եվրոպայի առաջնությունը Հայաստանի Հանրապետության հավաքական թիմի կազմի մեջ կմասնակցեր նաև ազատ ոչ Արցախցի ըմբիշ 52 կիլոգրամ քաշով Կարիկ Ներսեսյանը։ Լուրը ավարտին կունկդինգ ժողովրդական երգ Աշուխ Ջիվանի Փայլուն Արուսյակ, Քագիկ Մուրադյան անսաբլի կատարմամբ։ Մացեք, բարյավ։Parcupativă, chezică, hansden, cuirită, manacov, siru, siru.